Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի ղեկավարումը վստահել են իմ քայլը խմբակցությունից պատգամավոր Ռուբեն Ռուբինյանին։ Նա մտադիր է ուժեղացնել խորհրդարանական դիվանագիտությունը, ավանդույթներից ամբողջովին հրաժարվելու նպատակ ունի։ Ես նշել եմ առնվազն 1 դրական ավանդույթ, որը կարծում եմ պիտի շարունակվի եւ ավելի ուժեղացվի, դա դիվանագիտական ներկայացուցիչների հետ շփումն է արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովում, ինչը շատ կարևոր է, որպեսզի այս գործընթացը դեսպանների նշանակման լինի հասկանալի եւ դրամաբանական։ Պատգամավորներին դարձյալ հետաքրքրում է, արդյոք Հայաստանը փոխել է արտաքին քաղաքական վեկտորը, խորհրդարանի մեծամասնությունը պնդում է, որ իրականում բովանդակային կտրուկ փոփոխություն է եղել, մինչդեռ Հայաստանը շարունակում է մնալ բոլոր այն կառույցներում, որտեղ եղել է։ Մեզ բոլորը ասում են, որ դուք մի կողմից մնացել եք եւ շարունակում եք այն քաղաքականությունը, որը եղել է, բայց մյուս կողմից մեզ մեղադրում են, ասում են, բայց նայեք, հա դուք փչացրել եք ամեն ինչ, որը եղել է այն բարի, այդպես ասած, հարաբերությունները եւ ստեղծել եք լարվածություն։ Իրականում որտեղից է գալիս այդ լարվածությունը։ Առաջին անգամ Հայաստանը փորձեց բարձրացնել իր ձայնը, իր շահը։ Դա մի քիչ անսովոր է հնչում այնտեղ նստած մարդկանց ղեկավարների համար, բայց դա անհրաժեշտ է։ Հիմա ես մեկ պրագմատիկ, այդպես նոր ձևով ենք մոտենում։ Պատգամավորներին ներկայացվել է նաև գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, սպորտի և երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածուն։ Այդ հանձնաժողովի ղեկավարումը վստահում են սփյուռքի նախկին նախարար Մխիթար Հայրապետյանին։ Լենա Բադեյան, Լուրեր։